Փաշինյանը հայտարարեց, որ ապրիլի 1-ից թոշակները կբարձրանան մինչև 10 000 դրամով։ Ի՞նչ եք կարծում, դա ինչ-որ կապ ունի՞ գալիք ընտրությունների հետ։ Դե սա էլ երևի տենց է, ես չգիտեմ իրանց մտքին ինչ կա, քաղաքականություն այնքան դժվար ու անշնորհակալ կազմակերպություն է, որ չգիտես ինչ են մտածում, ինչի համար, ամեն ինչ էլ կարելի է մտածել ու եզրակացնել։ Վերև մենակ Աստված գիտի, թե ինչ կա այդ մարդկանց մտքին։ Ինչ անեն, իրանց կանեն։ Էդի ես էլ վախտել եմ ասել, մի 10 տարի առաջ պիտի բարձրացնեին, ոչ թե այսօր։ Երբ որ ստացա, քուրիկ ջան, նոր կարամ ասել։ Այսինքն չեք հավատում, որ կարող է ստանաք։ Ասում են։ Ապե ասած մինչև աչքը չտենա, չհավատաս։ Բայց չգիտեմ ես, ընձի կտան թե չեն տա, չգիտեմ։ Երևի կապ ունի, որ բարձրացնում։ Այդ դերասանությունները մենք լավ գիտենք։ Այժմ ճիշտ է, ես թե չեմ ելել, ես 2 տարի եմ եկել, բայց ես 2 տարվա մեջ արա կտանեն ինձ դատեն, ախ, գործ չունես տար, Ալեքսան ջան, ինձ ժենց է։ Պաշտոնում են, ինձ էլ ծանում են, էլի։ Ինչի՞։ Ինչ եք օգտվում։ Ես հələ կյանքում անկախից չեմ օգտվել։ Երևի, երևի կապ կունենա։ Իմ կարծիքով այո։ Դե հիմա ախր նենց ա, որ դե եթե պիտի թոշակները բարձրանա, ասենք կարար ավելի շուտ բարձրանար։ Ես չգիտեմ, ես տենց այդ իրանց ներքին կուխնյային տեղյակ չեմ բյուջեի եւ այլ եւ այլ մնացած, բայց կարելի էր եթե ընտրություններից ավելի շուտ ժամկետում բարձրացնել թոշակները։